Notion, ինչա Notion-ը։ Notion-ը մի հատ ծրագիր է, որտեղ ես կազմակերպում եմ իմ ընդհանրապես աշխատանքային օրը, ընդհանրապես օրը, ոչ միայն աշխատանքային, պահում եմ կարևոր փաստաթղթերը ու ինչ-որ ծրագրեր եմ կազմում, մի խոսքով ամեն ինչ օրգանիզացիայի համար է, ձեր ինքնակազմակերպման համար։ Ես այս ծրագիրը հայտնաբերել եմ մոտ տարի ու կես առաջ, չնայած ինքը ավելի վաղուց կա, ինչքան ես գիտեմ։ Ես շատ տարբեր ծրագրեր եմ օգտագործել, մանայի գալի մի հատ ամենալավը, որ ամեն ինչ բոլորը մեկում լինի, ու վերջապես գտա Notion-ը, ու ստեղ կա գրեթե ամեն ինչ, ինչը ինձ պետք է։ Ու որոշեցի կիսվեմ ձեր հետ, թե ոնց եմ ես կազմակերպում իմ մեթոդները, իմ անձնական մեթոդները, որը որ ինչ-որ տեղից նայել եմ, մոդիֆիկացրել եմ, փորձել եմ հարմարացնեմ ինձ ու կբացատրեմ ինչի եմ ես արել ու մի քանի բանել իրար հետ կսարքենք ու արդեն դուք կարաք ձեր համար կազմակերպեք, ձեզ ավելի հարմար դաշբորդ սարքեք ու ձեր սովորելու կամ աշխատանքային process-ը ավելի հեշտ ու հարմար կլինի, որովհետև հիմա շատ ծանոթներ ունեմ, որ սովորում են օրինակի համար ծրագրավորում, բայց չի ստացվում ու շատ երկար ժամանակ չեն կարող սովորեն։ Ինչի համար, որովհետև հիմա ամենադժվար բանը այդ կենտրոնացումը պահելն է։ Իսկ կենտրոնացումը պահելու համար ամենաճիշտ բանը, որ ունենանք սամոդիսցիպլինա։ Այսինքն կարենաք ինչ-որ բան անեք շարունակական, իսկ ինչ-որ բան անել շարունակական, դրա համար պետք է ինչ-որտեղ գրեք էդի, ինչ-որտեղ տենակ էդի, որ ձեր գլխից չթռնի, որովհետև երբ որ անում եք մի բան մոտիվացիայի հաշվին, մոտիվացիան կորելու է, մոտիվացիան չի մնում տարիներով։ Մոտիվացիան ուղղակի ինչ-որ ձեզ պետք է, ասենց ասած, փուշանի, օգնի, հրի, որ կարողանաք սկսեք ինչ-որ բան։ Բայց շարունակական ինչ-որ բանի հասնելու համար, ինչ-որ բան անելը, պետք է անպայման ունենաք դիսցիպլինա, ու այս ծրագիրը, այս մեթոդը օգնում է ավելի, ասենց ասած, ձեր դիսցիպլինան զարգացնել։ Եկեք միանգամից նայենք։ Ուրեմն, այստեղ որ մտնում ենք, արդեն տենում ենք միանգամից իմ դաշբորդը, որը որ ես սարքել եմ։ Ինչա Notion-ը։ Notion-ը բեռնելու համար ուղղակի մտնում եք notion.so ու այստեղից կարաք արդեն ձեր համար բեռնեք, բայց քանի որ ես արդեն գրանցված եմ, ինձ միանգամից բացում է իմ դաշբորդը։ Ինքը ունի մի քանի տարբերակ, ունի նաև հեռախոսի, ունի նաև բրաուզերային, կարաք նաև համակարգչի մեջ քաշեք, բայց բրաուզերայինը իմ համար ավելի հարմար է։ Եկեք նայենք, ստեղ բաժիններ կան, ուրեմն կա դաշբորդ։ Ինչա դաշբորդը։ Դաշբորդը այդ ամենահիմնական իմ աշխատանքային տիրույթն է, որտեղ ես աշխատում եմ ու պահում եմ իմ մատերիալները, ընդհանրապես ինչ եմ անելու to do, learning, հիմա ինչի վրա եմ, ինչ որ նպատակներ ու ինչ որ բան եթե պետք է առնեմ։ Ինչի համար եմ ես այս դաշբորդը սարքել, որ ես ուղղակի երբ որ բացեմ համակարգիչը, միտեղ միշտ տենամ, ասենց այն ամենագլխավոր բանը, որ ես այդ օրը պետք է տենամ։ Ոչ, օրինակ ես ամեն օր ինձ պետք չի տենամ իմ դոկումենտները։ Բայց ամեն օր ինձ պետք է ես ինչ եմ սովորում, ինչ պետք է անեմ այսօր, հիմա ինչի վրա եմ կենտրոնացած ու նման բաներ։ Ստեղ կա 3 բաժին՝ favorites, shared ու private։ Favorites-ը այդ եւ որ այստեղ ինչ որ ուղղակի essence է կանում, ու այդ favorites ինքը բարձրանում է ստեղ։ Ուղղակի ամենակարևոր բաները, որ միշտ դուք տենաք։ Ասենց ասած, ամենավերևում լինի, չխառնվի մնացածի հետ։ Կա shared, shared-ը, երբ որ ես ինչ որ ուրիշ Notion-ի օգտատիրոջ հետ կիսվել եմ իմ այս բաժինը։ Օրինակ, ստեղ teaching այս դասերը տալու համար է, ինչ որ բան, որ ես սովորացնում եմ, ու իմ ուսանողները ունեն նաև այս բաժնին доступ։ Ուրեմն, եկեք այստեղից նայենք միանգամից, քանի որ սրանք սաղ նաև այստեղ կա, նայենք։ Ուրեմն, առաջինը դաշբորդն է, եկեք դաշբորդին կվերադառնանք ամենավերջում։ Այստեղ կա tasks, ուրեմն, ունեմ tasks, այսինքն սարքել եմ այսպես մի հատ view, learning ու ավելացրել եմ label-ներ, օրինակ ինչ որ բան պետք է նայեմ, ինչ որ բան պետք է սարքեմ company համարը ու ինչ որ self organization-ի համար, ինչ որ պետք է օրինակ interview հարցերը գրեմ Notion-ում, կարամ ավելացնեմ, այստեղ գրեմ add անեմ new,
Այստեղ եմ կլիկ անում, որ ավելի մեծանա։ Նայ, չգիտեմ ինչի է սա ջնջված էր։ Անում եմ այսենց, գրում եմ sum not started yet, ես մի քանի բաժին եմ ավելացրել, կարաք այսպես դուք էլ ավելացնեք ձեր ուզած բաժինները, ստեղ կարանք label-ներն եմ դրել, օրինակ personal, եկեք դնենք organization ու կարանք date դնենք, կարանք դնենք երբ ավարտվելու, կարանք include time անենք ու այստեղ ինչ-որ not, որ սենց ենք անում, այստեղ երևում է, ստեղ վերևը կարանք ավելացնենք view, օրինակ թե ոնց պետքա երևա, all, ինչ-որ սրանք իմ առանձին ֆիլտրերն են, այստեղ ես ավելացրել եմ, կա board view, ստեղ ես ավելացրել եմ all, այսինքն ինքը list-ով է ցույց տալիս ու կա completed, հիմա ուզում եմ օրինակի համար ավելացնեմ բոլոր մենակ in progress status ունեցող բանը, ինձի ցույց տա table-ի միջոցով, ծխում եմ tabs, դնում եմ all, օրինակի համար, ստեղ կարամ գրեմ in progress, ավելացրեցի, հետո, այստեղ կա ֆիլտրացիայի հնարավորություն, այստեղ եմ ծխվում, դնում եմ օրինակ status-ը, մենակ in progress-ները թողնի ու in progress status-ները այստեղ երևում են, որը որ in progress-ը։ Notion-ը շատ հեշտ է, եթե մի քիչ տենց ինքներդ նայեք, կարաք սովորեք։ Ես այդքան շատ էս վիդեոյում չեմ բացատրելու, թե կոնկրետ ոնց ինչ ֆունկցիոնալ շատ ունի, ավելի շատ ինչ որ բան իրար հետ կսարքենք։ Ուղղակի մեթոդիկան, որտեղ ինքը շատ հեշտ է տեղից։ Ստեղ ես ունեմ projects, օրինակ, ստեղ նշել եմ իմ ինչ որ պրոյեկտի վրա եմ աշխատում, օրինակ սեփական կամ ինչ որ կամպանիայի համար, ու ստեղ նշել եմ այդ պրոյեկտի տվյալները, ինչ որ sense ինֆորմացիա, ստեղ ունեմ նաև մի հատ պրոյեկտի համար, ինչ որ sense թեթև սևագիր եմ արել, JavaScript Monster-ի web կայքից սևագիրն է, ուղղակի ինչ որ իդեալական։ Ստեղ կա Instagram բաժին, բայց դեռ ոչ մի բան չեմ գրել, ինչ որ տես միտք կար, մի խոսքով։ Կա engineering wiki, այստեղ ես հիմնականում սա template-ը, եւ որ դուք ինչ-որ նոր բաժին եք սարքում, այստեղ կլիկ եք անում, կարաք ստեղծեք templates, ու այստեղ ընտրեք, օրինակ, եթե դուք HR եք, ընտրեք job board, sense meeting notes, մի խոսքով ինքը sense հատուկ template-ներ է տալի, որով հարմար կարաք ինչ-որ նոր բան սարքեք ձեր համար բաժին։ Օրինակ, ես այստեղ JavaScript basics-ն եմ ավելացրել ու ինչ-որ տենց variable, sense սևագիր եմ սարքել, ինչ-որ օրինակներ ցույց տալու համար։ Կա personal home, ես էսի դեռ պետքա տեղափոխեմ, օրինակ ստեղ movie list կա, թե ինչ պետքա նայեմ, library, օրինակի համար ես ինչ-որ գիրք եմ կարդում հիմա, ինչ-որ գիրքեր պետքա կարդամ, կա ռեցեպտներ, այստեղ օրինակ gym, ինչի համար էսի, ինչ-որ to-do list-ի նման բան է, եւ որ ես gym եմ գնում, որ sense դնում եմ ինչ-որ շորերս կամ բան, որ չմոռանամ, ես sense միշտ անցնում եմ այս ցուցակի վրով, դնամ ոչ եմ մոռացել, նաեւ էսի եթե նկատեցիք, ավելացրել եմ այստեղ, որ sense ես ինչ-որ 3 օրը մեկ նայում եմ, այսինքն արագ shortcut է։ Ստեղ էլ օրինակ թե ինչ օր էր այսօր, որ գնամ gym չմոռանամ անցած անգամ ինչ եմ արել, որովհետև մեկ-մեկ ուղղակի խառնում եմ ու որ պարապմունքը վերջացնեմ, ուղղակի էդի դնում եմ սենց եմ անում ու վերջ։ Հետո մյուսը արդեն իմանում եմ, էս պետքա լինի։ Անցնենք առաջ։ Ստեղ դրել եմ ուղղակի ինչ-որ pharmacy, ասենք կարող է ինչ-որ ժամանակ ինչ-որ դեղ եմ խմում կամ ինչ-որ մրսածության համար սենց, ինչ-որ բանը նշանակում որ ինձ օգնում է, ու ոչ շատ լուրջ բան։ Ուղղակի նշում եմ, որ ասենք կոկորդի ցավի համար կոնկրետ այս բանը կամ հազի համար այս բանը ինձ օգնեց այս ժամանակ, տենց նշում եմ ստեղ subscriptions-ները, այստեղ գրել եմ, թե ես ինչ subscription-ներ ունեմ, օրինակ iCloud, ինչ որ ինտերնետի, Spotify-ի, բանի, sense տարբեր բաները, թե ինչքան է իտոգում ամսվա մեջ գալու, որ տենց իմանամ ինչի վրա եմ subscribe եղած ու ոնց որ ամսական ես ինչին եմ անընդհատ փող տալի, որ ինչ որտեղ քարտը չկցեմ ու չմոռանամ։ Ստեղ կա ինչ-որ yearly goals, տարեկան գոլեր, բայց ոնց որ տեսակ ես էդի վերևն էի արել, ստեղ չեմ արել, եսի պետք է մի քիչ ձևափոխեմ message-ը, ստեղ կա travel plans, օրինակ Italy Rome trip, որը որ ես գնացի Իտալիայի ուրիշ տեղեր, բայց Ռոմ վերջը չգնացի, մի օր կգնամ,
Օրինակ Udemy-ն է պլատֆորմա, որտեղ վիդեո կուրսեր է, օրինակի համար ես հիմա ինչ որ կուրս եմ պատրաստում, օրինակի համար առիթ չես, ուստեղ ունեմ ես բոլոր topic-ները, սենց գրել եմ թեմաները օրինակներով, ոնց է լինելու, ինչ է լինելու, մի խոսքով սցենարն է, սենց ասած գրած, ստատուսը, recorded ու ինչքան ժամանակ է տևելու մոտավոր իմ սպասումով իր recording-ը, թե ինչ տիպի է լինելու, screen recording է լինելու, in video-ն է լինելու, ու սենց։ Հասնենք առաջ։ Կա YouTube, YouTube-ում ինքը նույն պրինցիպով ոնց որ Udemy-ն է, YouTube-ի վիդեո կուրսերի բանն է, ծրագիրն է, կա technical, ստեղ օրինակ ինչ որ էլի ավելի սիրուն կարելի է սարքել, օրինակ ես որ ինտերվյու եմ անցկացնում այդ հարցերն է, մի քանի նոթեր, մի խոսքով, էսի կարելի ավելի լավ դասավորել, սենց բաժինա։ Կա shopping list, օրինակ ինչ որ մի քանի բան պետք է առնեմ, հեսա ցույց կտամ ես shopping list-ը ոնց եմ օգտագործելու dashboard-ում։ Կա documents, սա էլ է շատ հարմար բան, օրինակ ես իմ դոկումենտները այստեղ եմ պահում, որ հանկարծ օրինակ օդանավակայանում կամ ինչ որտեղ պետք լինի, օրինակ Հայաստանի դոկումենտները բացում եմ այստեղ ու պասպորտից վիզայի էջը, առաջ էջը, երկրորդ էջը սա սկանարած ուղղակի ինչ որտեղ պահում եմ։ Կա habit tracker, էսի սովորությունների tracker-ը, ես հիմա ճիշտ է չեմ օգտագործում ես, բայց օրինակի համար դրել եմ, կարաք այսպես անեք, այստեղ ավելացնում եք ինչ որ սյունակ ու սենց ամեն օր, օրինակ երկու շաբթի նշում եք, էսի պահեցիք, թե էսի պահեցիք ու սենց վերջում ինքը ցույց է տալի, կարաք նայեք, թե քանի հատն եք, սենց ասած նշել, ինչքանով եք ճիշտ կարում ձեր սովորությունները սենց ասած պահեք, որ ուզում եք ինչ որ սովորություն ստեղծեք։ Ստեղ languages, օրինակ ես ինչ որ թազար լեզու եմ սովորում կամ լեզու եմ ինչ որ ավելացնում, բացում ստեղ ու ստեղ գցում եմ կարամ բառարան դնեմ, կարամ քերականության հետ կապված ինչ որ նյութեր դնեմ, որ հետո վերընթերցեմ ու ուղղակի տենց կարենամ ավելի հեշտ հիշեմ կամ լավացնեմ։ Quick notes, ստեղ ուղղակի սենց արագ ինչ որ կարող է խոսում եմ, ինչ որ արագ նշում եմ ուզում անեմ, եթե նկատում եք այս վերևը նաև այս quick notes-ը ունեմ, gym ունեմ, quick notes ու dashboard-ը, 3 բան, որին ես շատ արագ մեկ-մեկ դոստուպ եմ ուզում ունենամ։ Ուստեղ կա tasks, որը որ այս վերևի բանն է, նույն բանն է, երկու տեղ եմ դրել, էսի կջնջեմ։ Հիմա նայեք, այս Notion-ի հիմնական ֆունկցիոնալը որն է։ Իր կարևոր բաներից մեկը ինքը database-ի հիման վրա է, այսինքն այս task-երը, որ արել եմ, այս սրանք, ինքը ինչ որ database է, այսինքն եթե դուք ծրագրավորող եք, եթե ինչ որ գաղափար ունեք ծրագրավորում, իսկ իմանաք, որ կարամ մի database-ից մյուս database-ը ունենամ հղում ու տենց օգտագործեմ։ Հիմա ձեզի ցույց տամ, ոնց որ խոսք է տվել, որ shopping list-ի վրա ցույց կտամ օրինակը ոնց եմ ես օգտագործում dashboard-ում։ Հիմա shopping list-ում ունեմ օրինակ t-shirt։ Պետք է գնեմ օրինակ t-shirt։ Ոնց եմ անում, բացում եմ ստեղ, անում եմ copy link, գնում եմ dashboard, իշխում եմ to buy, այստեղ գրում եմ օրինակ order, անում եմ past ու այստեղ անպայման mention page, որտեղ եթե link to page անեք, ինքը տակի տողի վրա կգցի։ Mention page ու այստեղ t-shirt, օրինակ tomorrow։ Ու այստեղ իմ մոտ բերել է, որ վաղը ես ունեմ նշած հոկտեմբերի 27-ին պետք է առնեմ այս t-shirt-ը, ու որ այստեղ կլիկ անեմ, ինքը կգնա այս shopping list-ի t-shirt-ի վրա։ Հասկացանք։ Ուրեմն, էլ ինչ ունեմ ստեղ to-do list-երն է, ոնց որ ասում եմ, նայեք, օրինակ այստեղ ունեի task, ինչ որ բան սովորելու համար, եւ որ հիմա ես այստեղ կլիկ անեմ սրա վրա, օրինակ այսօր պետք է սա կարդամ, եթե ես կլիկ անեմ սրա վրա, իմ մոտ կբացի այս սենց ասած learning-իս item-ը։ Ստեղ եւ որ ավարտում եք, ուղղակի սենց եք դնում։ Օրինակի համար ստեղ կա now on, ինչ որ ծրագրի եմ մասնակցում, ինչ որ պրոյեկտ եմ անում, ինչ որ research պետք է անեմ, ինչ որ կուրս եմ զապիսանում ու ինչ որ կուրս եմ անցնում։ Ну, պայմանական։ Ստեղ կա ինչ ծրագրեր կա, օրինակ 2022-ին կարա լինի ինչ որ position, ինչ որ կուրս զապիսանել, օրինակի համար ունենալ 1 միլիոն follower YouTube-ում, ու տարբեր։ Դուք կարաք նշեք ձերը։ Ոստեղ թե ինչ եմ սովորում։
ոնց կարաք այսի սարքիկ, ինքը շատ հեշտ է, ուղղակի բացում եք ձեր համար սենց ինչ որ թազա բան եք անում, լրիվ դատարկ edge կարաք ընտրեք ու ուտեղ ուղղակի նշում եք, այս վերևը իմ համար ինչ որ title եմ անում, կարամ այսպես tag դնեմ, նշեմ text, some new title, Aç կլիկ կարանք անենք իրա վրա, այսպես, ստեղ կարանք ընտրենք դաժե իրա background կամ այսքան տեքստին գույն, տակնել կարանք ընտրենք օրինակ to-do list-եր, նայեք, ստեղ մի քանի բան է տալի, headings, to-do list-եր, մեկը կա այս ներքև որ իջնում ենք inline, այսինքն database, table view, board view, gallery view ու sense տարբեր բաներ, list view, սրանք նույն իմ database-երն են, հիմա ես որ սխմեմ ստեղ, բերելու է իմ database-երը, օրինակ ես ունեմ tasks database, որ կլիկ անեմ, նայեք իմ tasks database-ը գալու է ու գնի այս իմ dashboard-ի տակ, ինքը հենց ֆիզիկապես ստեղ չի, ինքը ուղղակի հղում է դեպի իմ tasks database-ին, հիմա եթե ստեղ ջնջեմ, իմ task database-ը չի ջնջվելու այստեղից, ինքը ստեղ մնալու է, այսի ուղղակի հղում է, Այդտեղ կարաք ընտրեք change cover, ընտրեք ինչ որ ձեր համար այստեղ cover նկար, կարաք ձեր upload անեք կամ link անեք ինչ որ ինտերնետից կամ ուղղակի այստեղ Google-եք, ինքը ցած service-ը կա լիքը նկարներ։ Մի հատ էլ օրինակ ցույց տամ ոնց են նոր edge սարքում, սխմում ենք այստեղ, կարաք ընտրեք template-ներից, կարաք ուղղակի new clear page։ Ընտրեք empty page with icon, ինքը ստանդարտ icon-ը նշել, կարաք դուք ձեր բանը icon անեք դնեք, կարաք այստեղ կլիկ անեք, այսպես միշտ ինձ հարմարելում այսպես full width ենք անում, կամ small text կարաք անեք, այստեղ կարաք տառա տեսակը նաև փոխեք, բայց դե սրանք արդեն ուղղակի այտենց նայեք կհասկանաք էլի, add cover, change cover, սրանով կարաք սենց cover-ի պոզիցիանն անեք ու այստեղ արդեն ընտրում եք թե ինչ content եք ուզում, որ ձեր edge-ում լինի։ Եթե նաև նկատեցիք իմ մոտ սենց dark է, այսինքն մուգ է, դե կարաք ուղղակի այստեղ մտնեք, այստեղ կլիկ ենք անում ու ուղղակի այս առաջի բանից կարանք ավելացնենք dark։ Այսքանն էր այսօրվա սենց ասած կարճ դիտումը ու ընդհանրապես ոնց եմ կազմակերպում ամեն ինչ Notion ծրագրում, եթե ունեք հարցեր, կարաք գրեք կոմենտարիաներում, ինչ ես որոշեցի նկարեմ այս վիդեոն, որովհետև իմ անձնական Telegram կանալում ես ուղղակի հարցրեցի թե ով է օգտագործում Notion ու հասկացա, որ կարելի է ուղղակի մի հատ վիդեո նկարել ու կիսվել, տենց ինչ որ օգնել ձեզ, նաև միտք տալ, ոնց կարաք ավելի արդյունավետ օգտագործեք ձեր ժամանակը, ձեր դիսցիպլինան, ձեր կենտրոնացումը ու ավելի հեշտ լինի ձեր համար հասնեք ինչ որ ձեր նպատակներին։